Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները Ռուսաստանի արտգործնախարարության ընդունելությունների տուն եկան ցերեկը 4-ին, փակվեցին սենյակում ու սկսեցին խոսել։ 11 ժամ տևած բանակցությունների ավարտն ազդարարեց Ռուսաստանի արտգործնախարարը։ Стороны согласились о ниже следующих шагах. Կողմերը համաձայնեցին ստորև ներկայացված քայլերի շուրջ։ Հոկտեմբերի 10-ին ժամը 12-ից մարդասիրական նպատակներով հայտարարվում է կրակի դադարեցման մասին, ռազմագերիների եւ պահվող այլ անձանց զոհվածների մարմինների փոխանակման համար Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ վերջինիս չափանիշների համաձայն։ Կրակի դադարեցման հստակ պարամետրերը կհամաձայնեցվեն հավելյալ։ Երրորդ կետը Հայաստանն ու Ադրբեջանը համանախագահների միջնորդությամբ կարգավորման հիմնարար սկզբունքների հիման վրա ձեռնամուխ են լինելու առարկայական բանակցությունների խաղաղ կարգավորմանը շուտապույտ հասնելու նպատակով։ Եվ չորրորդը։ Стороны подтверждают неизменность формата переговорного процесса. Կողմերը վերահաստատում են բանակցային գործընթացի ձևաչափի անփոփոխությունը։ Հայաստանի արտգործնախարարի խոսքով առանց այս իրավիճակին վերջակետ դնելու որևէ առաջընթացի մասին խոսելը կլինի անհնար։ Ընդունված համատեղ հայտարարությունը նաև փաստեց, որ որևէ այլ ուժ, մասնավորապես Թուրքիան, բանակցային ու խաղաղ գործընթացի առումը որևէ դեր ունենալ չի կարող։ Հայաստանի համար առանցքային է մնում Արցախի անվտանգությունը։ Առանցնահատուկ նշանակություն ունի մեզ համար իրենց ինքնորոշման իրավունքի արտահայտման այդ իրավունքի ճանաչումը եւ իրականացումը այդ իրավունքի, որը կբերի մեր հայրենակիցներին հասնելու այն կարևոր նպատակին, որը ամրագրում է իրենց ինքնորոշման իրավունքը եւ ամրագրում է այդ իրողությունը, որ նրանք պետք է ապրեն ազատ, պետք է ապրեն իրենց կյանքը, իրենց ճակատագիրը որոշող այդ կարգավիճակում, որպես մի միավոր, որը ճանաչված լինի բոլորի կողմից այն բոլոր առումներով որպես անկախպետություն։ Նախարարը նշեց, որ հրադադարն առաջին քայլն է Կարմիր խաչի միջոցով անհրաժեշտ է լինելու իրականացնել որոշ գործողություններ հումանիտար հարցերը լուծելու համար։ Համաձայնությունից բխող մյուս խնդիրը կրակի դադարի եւ այն մեխանիզմների ամրագրումն է, որոնք կբացառեն ռազմական գործողությունների վերսկսումը։ Դավիթ Սարգսյան, ժամ լրատվական։